Karevtes Aremadyan Hayastani Pedagan Herustadesutyan yeteri lureru hertagan togargumne aisor yeterov Artsakhi jogovurtsa chntunir Azerbayjani gazmin mech inknavarutyan massin voreve pastatsugt Gavgasyan hagakan hanrapetutyan varchapet Aleksandr Khadisyani antipusheren anonts petker Qarapagh zankezure Fransayi chezokutyun nu Artsakhyan paderazmu Ինչ պայմանավորվածություններ ցերբերած են Բրյուսելի մեջ երակոմ հանդիպման արդյունքներով մանրամասնաձեր Շարլ Միշելը Արևմտյան Հայաստանի պատմամշակութային հուշարձանները Արևմտյան Հայաստանի դիկրանագերդի մեջ կայացած փառատոնի ընթացքին սատրանքի փորձ կատարված է Արթուր Թովմասյանը այցելած է Հայաստանի Հանրապետության մեջ Արցախի Հանրապետության ղարավարության օպերատիվ շտաբ Ստեփանագերդի մեջ Արցախ երգիր հայոց խորաքիրո մշակութային միջոցառում կազմակերպված է Որևէ ինքնավարություն Արցախի ժողովրդի համար անընդունելի է, այս մասին հայտարարած է Արցախի մարդու իրավունքներու պաշտպան Քեղամ Ստեփանյանը լրակրողներու հետ զրույցի ժամանակ, պատասխանելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Արցախին մշակութային ինքնավարության ղարքավիճակ դալու շուրջ համաձայնագիրի հնարավոր ստորագրման մասին հարցին։ Սա ինքննպատակ կամ կմահաձույք չէ։ Արցախի ժողովուրդը գիտե թե ինչ կներկայացնե ինքնավարությունն Ադրբեջանի գազմին մեջ։ Գիտե հստակ դեմոգրաֆիկ ցուցանիշներով խդրական քաղաքականությամբ, որ իրականացուցած է խորհրդային Ադրբեջանի գոմը։ Ադրբեջանական բնակչության թվականը գաճեր, հայկական բնակչության թվականը գնվազի։ Արցախցիներուն ադրբեջանական գենցաղը կբարդացրեր։ Մենք բազմիցս նշած ենք, որ չենք հլար Ադրբեջանի գազմին, ասաց Ան։ Մարդու իրավունքներու պաշտպանը ընդգծած է, որ Արցախի ժողովուրդը չընդունի նման փաստաթուղթը, եթե այն իրականություն դառնա։ Ֆիզմատ գիտություններու դոկտոր պրոֆեսոր Վլադիմիր Հարությունյան իր հեղինակած նոր գիրքին մեջ անդրադարձած է Գովգասյան հայկական հանրապետության վարչապետ Ալեքսանդր Խադիսյանի հուշերուն։ Կներկայացնենք գիրքեն հատվածը։ Թուրքերը դեղյակ եղած են մեր բոլոր նախագիծերու մասին եւ գիտակցաբար հագաստած են անոնց։ Անոնք չեն ուզեր գենսունակ Հայաստանի ստեղծումն ու գայացումը։ Անոնց պետք էր Ղարաբաղ Զանգեզուրը, որպեսի Նախիջևանը գավվի Բաքուի հետ, անոնց անհրաժեշտ էր Ախալքալաք Լորին, որպեսի Գարսեն ու Ախացխային կարողանան մեկնի թե Բեղազախ, Ելիսավետպոլ։ Այդ մրցակցության ընթացքին ճշմարտությունը քախտնի գբահեին, որովհետև թուրքերը չէին ցանկանար բացահայտել իրենց նախագիծերն ու խաղակարդերը, սակայն երբ մենք պատրաստած էինք արդեն մեր դվյալները, քծակրերն ու սահմաններու նախագիծերը անոր վրա աշխատեցանք հունիսյան մինչև հուլիս, մենք տեսանք, որ վրացիներն ու թաթարները նույն շրջանները ներառած են իրենց սահմաններուն մեջ, այստեղ արդեն հասունացած էր ներքին ընդհարում, որը հետակային վերածվեց հայ-վրացական հայ-ադրբեջանական վրաց-ադրբեջանական պատերազմներու։ Այդ հակամարտությունն այսօր ավարտված չէ, պարզապես այն ժամանակավոր անցած է ընդհատակ։ Ալեքսանդր Խադիսյանի հուշերը ամբողջությամբ հասանելի է մեր գայքին։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը ներկայացուցած է զեկույց Ֆրանսիայի սենատին եւ Եվրախորհրդին Ֆրանսիայի քեզոկության եւ Արցախյան պատերազմի վերաբերյալ։ Այն փաստը, որ սենատը հաշվի չի առած Ֆրանսիայի եւ Ղարավարության պաշտոնական բարդավորությունները հայ ժողովրդի նկատմամբ եւ պայմանագիրները առաջին համաշխարհային պատերազմեն ետք, այլ հիմնված է բացառապես միջազգային իրավունքի սուբյեկտ չանտիսացող կողմերու ստորագրած խորհրդային աբորինի պայմանագրերու վրա իօկուտ Ադրբեջանի իրական դժվարություններ կստեղծե այդ հակամարտության մեջ Ֆրանսիայի քեզոկությունը հասկանալու համար։ Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդը հիշեցնե, որ Արևմտյան Հայաստանը 1920 թվականի Հայաստանի Հանրապետության շարունակությունն է։ Ուստի պետության ներկայացուցչական շլալը անոր բնակչության ցեղասպանության եւ զինակրավել է յետք նույնիսկ քանի մդարի շարունակ չի նշանակեր, որ այդ պետությունը թաթարաձե քոյություն ունենալ։ Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելը հայտարարությամբ հանդես եկած է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի հետ երակոմ հանդիպման արդյունքներու վերաբերյալ։ Այսօր ընդունեցի Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանին եւ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Սա այս ցեվաչափով մեր երրորդ հանդիպումն էր։ Մենք կենտրոնացանք Հարավային Կովկասի իրավիճակի եւ երկու երկիրներու, ինչպես նաեւ ավելի լայն տարածաշրջանի հետ Եվրամիության հարաբերությունները զարգացնելու վրա։ Մենք դիտարկեցինք հարցերը ողջ փաթեթը։ Մանրամասն քննարկած ենք հումանիտար հարցերը այդ թիվին ականաձերծման, բահվող անձերու ազատ արձակելու եւ անհետ կորած անձերու ճակատագիրը բարձելու ուղված շանքերը։ Գսվի Միշելի հայտարարության մեջ։ Հայտարարության մեջ Շարլ Միշելը ներկայացուցած է արդյունքները, որոնց հասած են քննարկումներու ընթացքին, որոնք են սահմանային հարցեր, հաղորդակցություններ, խաղաղության պայմանագիր, սոցիալ-տնտեսական զարգացում, իշխան երկու երկիրներու եւ անոնց բնակչության։ Արեկի Սուրբ Աստվածածին եկեղեցին կգտնվի Արևմտյան Հայաստանի Գարին նահանգի Արեկ Քավարին մեջ։ Վանքը ունի երկու անուն, առաջինը Քեդահայաց, այս անվանումը ստացած է այն պատճառով, որ եկեղեցին գիծ կհոսեր օրոր Քեդը։
Երկրորդ անունը Բարձրաստվածածնի վանք, կապված է անոր կառուցման վայրի հետ, այն կառուցված է բարձրաթիր դեղ։ Ըստ ավանդության, վանքը հիմնադրած է Թաթյոս Հարակյալը, սակայն Կոստանդնուպոլիսի հայոց պատրիարքարանը կներկայացնե դեղեկագիր Օսմանյան իշխանություններուն, որ վանքը հիմնադրված է 1447 թվականին։ Վանքին մեջ կրկնօրինակված մի քանի ծերակրեր են բարձ դարձած, որ 16-18-րդ դարերի ընթացքին վանքը եղած է գրթական կետրոն և ծառայած է արասնորթանիստ։ 1898 թվականին Արևելք թերթը ընդրադարձած է այս վանքին, գրելով, որ վանքը կգտնվի անդեր վիճակի, որու հարագից հողատարածքները դնորինած են բադահական մարդիկ։ Դրդադեպիսկոպոս Բալյանը 1901 թվականին հիշադակելով այս վանքի մասին, ցավով արձանագրած է, որ իրեն չհաջողված ստույգ տեղեկությունները ստանալ վանքի ներկայ վիճակի մասին։ Արևմտյան Հայաստանի դիքրանագերտնանքի լիջեքավարին մեջ տեղի ունեցած Off-Road Festival խորակիրո պարադոնի ընթացքին քաղաքի կենտրոնական հատվածին շրջած է փոխադրամիջոց, որու վրա փակցված եղած է զինված Թոփալ Օսմանի լուսանգարը։ Վերջերս անունը պատմութեն են հայտնի դարձած է, որպես քրդերու, հույներու և հայերու թեմ կատարված արյունալի չարթերու հեղինակներեն մեկը։ Փարադոնը իրականացված է ծնունդով Սևձովյան շրջանի 30 նահանգեն դիքրանագերդի փոխնահանգապետ Մուրադ Օստուրքի առաջարկությամբ և 30-ի նահանգապետարանի հետ համակորձակցությամբ։ Նշենք, որ Թոփալ Օսմանը Սևձովի մեջ հույներու և հայերու, իսկ Սեփաստիայի մեջ քուրդալևիներու թեմ կազմակերպված արյունալի հարձակումներու համահեղինակ և իրակորձողներ, որու լուսանգարի մասայական ցուցադրումը փոխյալիք առաջացուցած է բնակչության մեջ։ Արևմտյան Հայաստանը թատաբարտած է այս և նման օրինակ ակցիաները, միաժամանակ քննադելով ողջամիտ և ժողովրդավար հասարակության վերաբերմունք այս գործողության և անոր կազմակերպիչներու նկատմամբ։ Արցախի Հանրապետության ազգային ժողովի նախագահ Արթուր Թովմասյանը մայիսի 23-ին Երևանի մեջ հանդիպած է Հայաստանի Հանրապետության մեջ Արցախի Հանրապետության Կառավարության օպերատիվ շտաբի պետ Միքայել Վիրաբեդյանի և այդ պահին շտաբի մեջ գտնվող դեղահանված շրջաններու դարբեր խումբերու հետ։ Արթուր Թովմասյանը մտահոգություն հայտնած է Թշնամի վերահսկողության տակ գտնվող շրջաններուն և ենթաշրջաններուն յուրահատուկ ավանդույթներու և մշակութային տարատեսակ շերտերու հետաքաջակտակրի առումով, խիստ կարևորելով այդ արժեքներու պաշտպանությունը։ Ոչ հեռավոր անցյալի նման խնդիր ձեռացած էր Շահումյան Գյուլիստանի մշակութային արժեքներու պահպանության առումով, իսկ այժմ կանգնած ենք Հաթրուտ Դիզագի նյութական և ոչ նյութական ժառանգության պահպանման խնդիրի առջև։ Միքայել Վիրապյանը նշած է, որ ամեն կերպ կցկտին ուշադրության կենտրոնին պահել Հայաստանի Հանրապետության մեջ ապրող դեղահանված արցախցիներու շրջանին, մադաղ սերունդի ազգային մշակութագրթական դաստիարակությունը և համագումանի աջակցություն կցուցաբերեն այդ գործընթացին։ Մայիսի 22-ին Ստեփանագերդի մշակույթի և երիտասարդության բալադին մեջ կայացած է մայրաքաղաքի մանկաբադանեկան ստեղծագործական կենտրոնի սաներու Արցախի պատմության նվիրված համերգը։ Միջոցառման կենտրոնի սաները ներկայացուցած են հայրենասիրական գադարումներ, ազգային բարեր և հանդես եկած են ասմունքով։ Արցախ պրեսի թղթակիցի հետ զրույցի ժամանակ Ստեփանագերդի մանկաբադանեկան ստեղծագործական կենտրոնի խորհրդի նախակա Լյուդմիլա Փարսեղյանը նշած է, որ միջոցառման նպատակը ներկաներուն մեկ անգամ ևս հիշեցնել Արցախի պատմությունը։ Միջոցառման ներկա գտնված է Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը, առաջին դիգին Քրիստինա Հարությունյանը, Աուրորա Մարտասիրական նախաձեռնության համահիմնադիր Ռուբեն Վարդանյանը, պաշտոնադար անձեր և մշակութասեր հանրությունը։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։ Ինձ պատասխան չատավիր, ել ար գնացի։ Տեսահոլովակյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։